Հուշարձանը Գեցամել Կարապետյանն ամեն անգամ վախ է ապրում, երբ լսում է այս կամային հուշարձանի վերանորոգման մասին։ Նրան զարմացնում է այդ հարցում համապատասխան մարմինների եւ առաջին հերթին հայ առաքելական եկեղեցու վերաբերմունքը։ Օրինակ 29 իվանական համալիրի խնդիրը ըստ հուշարձանագետի հնարավոր է լուծել շատ պարզ ճանապարով։ 2-3 տարին մեկ պետք է մի քանի, ասենք 10 լիտր ձետ առնել եւ պետք չի սալերը վերցնել, խոսքեր գնում, որ սալերը վերցնել, տակը չգիտեմ, մաքրել, խոտերից նորից սալերը դնել, նման անհետեցություն է սա։ Միջդեռ առանց խնդրի էությունն ըմբռնելու հուշարձանագետի ասելով, ամենայն հայոց կաթողիկոսը շտապել է հայտարարել, թե որևէ գործ չունի լեռներում գտնվող վանքերի եւ եկեղեցիների հետ։ Կաթողիկոսի այս խոսքերը հնչել են հենց Սամվել Կարապետյանի ներկայությամբ, երբ 2006 թվականին նա եւ ճարտարապետ Արմեն Հախնազարյանը կաթողիկոսին հայտնել են 29-ի վերանորոգման անհրաժեշտության մասին։ Կաթողիկոսը նաեւ ասել է. Ինքը թույլ չի տա, որ Եղարթի խորվիրապի նման վանքերի տանիքից մի քար ընկնի, բայց եւ կրկնեց, իսկ այդ սարերի վրա եղած վանքերի հետ ես գործ չունեմ, ասեց։ Սա իրական է։ Դա կատակով է, գուցե հետ։ Ամենայն լոգությամբ։ Թեև Տեր Վահնամելիքյան այդ հանդիպանը ներկա չի եղել, սակայն հերքում է, թե կաթողիկոսը նման բան է ասել։ Ըստ նրա, այստեղ ընդհանրապես առաջնահերթության խնդիր է եղել։ Վեհապար ասել է, այո, այնպիսի սրբավայրեր, ինչպիսին Եղարթն է, Մայրաթոր Սուրբ Էջմիածինն է, խորվիրապն է, որոնք որ եթե համատության մեջ դնեք համազգային կարևորություն ներկայացնում, այո, առաջնահերթ այդ սրբավայրերի հոգատարությունը իրականացնում։ Տեր Վահրամի պատասխանն էլ ավելի խորացրեց հուշարձանագետ Սամվել Կարապետյանի վախն ու մտահոգությունները։ Նարիներիցյան, Արամ Մնացականյան, IPFM։